Մեր նկարանող խումբը օրեր առաջ ներկա գտնվեց հայ ավտոսիրողի կյանքում շատ կարևոր մի իրադարձության։ Ինչպես գիտեք, Հայաստանում BMW ավտոմեքենաները բավական մեծ համբավ են վայելում։ Այս իրադարձությունը հավանաբար կուրախացնի հենց նրանց։ Վերջապես, մեծ շուկով կայացավ BMW և մինի ավտոմեքենաների բոլորովին նոր, գերհագեցած ցուցասրահը։ Իդեպ սա տարածաշրջանի ամենամեծ ու ժամանակակից ցուցասրահն է, որտեղ ցուցադրվում են բավարական կոնցերնի վերջին լավագույն նմուշները։ Մինչ բացման արարողությանը ներկաներին ողջունեցին BMW Group կոնցերնի փոխնախագահ Թոմաս Ռինն ու Եվրոմոտորս ընկերության գլխավոր տնօրեն Ջաբեր Ալմարզուկին։ Ներկաների թվում էին բարձրաստիճան շատ հյուրեր։ Ելույթ ունեցավ նաև պարոն Գագիկ Ծառուկյանի ավագ որդին՝ Նվեր Ծառուկյանը։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, հարգելի հյուրեր, գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ և շնորհակալություն եմ հայտնում մասնակցելու համար մեր միջոցառմանը։ Այսօր ես շատ ուրախ եմ և հպարտ, որ այս ծանր աշխատանքներից հետո իմ հայրը BMW Mini և Royce բրենդների պաշտոնական ներկայությունը բերեցինք Հայաստան, այսօր տեսնում եք ցուցասրահը, որ իրոք տարածաշրջանում ամենամեծն է և ամենահզորը։ Բոլորս էլ գիտենք, որ առանց օտարերկրյա ներդրումների տնտեսությունը չի կարող զարգանալ։ Հայրս իր անձնական օրինակով ցույց է տվել մեր արաբ գործընկերներին, որ Հայաստան այն երկիրն է, որտեղ կարող են ներդրումներ կատարել առանց երկմտելու։ Ես այս առումով շատ շնորհակալ եմ մեր արաբ գործընկերներին, որ մեզ վստահելով մեր երկրում ներդրումներ են կատարում։ Եվ ես համոզված եմ, որ մեր աշխատանքը կուրնա շարունակական ընթացք և հետագայում կվացվեն նոր դռներ, կլինեն նոր մտահղացումներ և նոր ներդրումներ։ Շնորհակալություն բոլորին։ Ինչից հետո էլ Նվեր Ծառուկյանը հանդիսավոր կերպով Թոմաս Ռինի և Ջաբեր Ալմազուկիի հետ կտրեց ժապավենը։ Այս հանդիսավոր արարողությունից հետո հյուրերը անցան ցուցասրահով, մոտիկից ծանոթանալով ներկայացված ցուցանմուշների և ցուցասրահի պայմաններին։ Հետաքրքրական է այն փաստը, որ BMW կոնցերնի վաճառքի պատասխանատու Կոնրադ Բաումգարտները իր խոսքում ասաց, որ այս ցուցասրահը համաշխարհային մակարդակով ամենահագեցած ու ամենալավ ցուցասրահներից մեկն է։ Սա իհարկե հպարտանալու առիթ է։ Իսկապես, BMW, Mini և Rolls-Royce ապրանքանիշերը այն ապրանքանիշերն են, որոնք պետք է լավագույնս ներկայացված լինեն աշխարհի ցանկացած երկրում։ Եվ մենք ուրախ ենք, որ Multigroup կոնցերնի շնորհիվ Հայաստանը ևս այդ երկրների շարքում է և իր ցուցասրահով մրցում է եվրոպական առաջատար երկրների հետ։